Գնում ենք Պարզ լիճ, սիրելի ընկերներ, վայր, որտեղ ես խորը հիասթափություն եմ ապրել ու ինձ կոնկրետ խաբված եմ զգում, իսկ թե ինչու կիմանաք այս տեսանյութի վերջում։ Բայց նախքան տեղ հասնելը, վայելեք այս գեղեցիկ տեսարանը։ Ահա Պարզ լճի այդ մուտքի մոտ ենք ու տեսեք ինչքան լիքը ավտո, ինչքան լիքը մարդ կա։ Մուտքը փողով ա։ Իսկ մինչև հիասթափությանս պատճառը ցույց տալը, եկեք նայենք ոնց է այս աղջիկը անցնում էս դժվարանցանելի ճանապարհը։ Ի դեպ, եթե բաժանորդագրված չեք, ալիքին բաժանորդագրվեք, որովհետև շուտով վազող կով ենք ցույց տալու։ Այո, դու ճիշտ լսեցիր, վազող կով։ Եվ վերջապես ահա հիասթափությանս պատճառը։ Պարզ լիճը, որը բոլորովին պարզ չէ, այն ավելի շուտ պղտոր, կեղտոտ ջուր է, քան պարզ։ Դրա համար ավելի լավ է դնել անունը ոչ թե Պարզ լիճ, այլ ասենք պարզապես լիճ, որպեսզի մարդկանց չխաբեինք և մարդիկ չհիասթափվեին։ Բայց այս բադիկները ահագին մխիթարեցին։